Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Այսօրվա ուղիղ եթերս խոսքս հղում եմ բոլորին, քաղաքական ուժերին, քաղաքական գործիչներին, մտավորականներին, բոլորին, նորմալ մարդկանց, բոլորին։ Այսօր մի կարևոր փաստաթղթի մի կարևոր հատված պետք է ներկայացնեմ, որը այսօր իմ ֆեյսբուքյան պատին հրապարակել եմ։ Դա հիմնադիր զավակներ նախաձեռնության կողմից նոր սահմանադրության նախագծի պրեամբուլան է։ Առիթը այն հանդիսացավ, որ Նիկոլ Փաշինյանը այսօր հայտարարեց, որ իրենց գրվելիք նոր սահմանադրությունը, որը 26 թվականի վերջին, թե 27 թվականին պետք է պատրաստ լինի, անկախության հռչակագրի մասին հղում նոր սահմանադրության, ուրեմն նախաբանում չի ունենալու եւ հարցը կդնեն քվեարկության, սահմանադրությունը կարծես առանձին պետք է դնան քվեարկության, իսկ թե անկախության հռչակագրի մասին հիշատակում պետք է թե ոչ, դա էլ առանձին պետք է դնեն քվեարկության։ Մենք որոշել ենք ոչ թե ոչ միայն ոչ ասել Նիկոլ Փաշինյանի այս կամ այն առաջարկին, այլ ասել, թե ինչ ենք մենք առաջարկում։ Ավելին, մի ոտք շուտ առաջարկել։ Մենք պատրաստվում ենք այդ օրվան։ Եւ ես դիմում եմ նաեւ ասացի քաղաքական ուժերին ու քաղաքական գործիչներին, հարգելիներս, բոլորին եմ դիմում։ Սա լուրջ հարց է, սա մեծ հարց է։ Սա միայնակ անելու հարց չի, առնվազն լեգիտիմության հիմքով, այսինքն նման նախաձեռնությունը պետության երկրի մասշտաբով, նման նախաձեռնությունը պետք է ունենա լեգիտիմություն։ Հետևաբար որևիցե մի խմբի, շերտի, ուժի չես կարող անտեսել այս տեսակ մասշտաբային նախաձեռնության մեջ։ Բայց մենք ոչ թե գոռոզություն ենք անում եւ չենք դիմում կամ քննարկումներ չենք իրականացնում, թեև որոշակի որոշ ընկերների հետ քննարկումներ կան, այլ երբ պատրաստ կլինենք ավելի քան այսօր, հանդես կգանք, բայց որպես նախաբան, որպես պրեամբուլա սահմանադրության, այդ կտորը կարելի է ասել ընդհանուր գծերով պատրաստ է։ Սա արձան չի, որ այստեղ դրած է կամ մենք դնելու ենք, սա որոշակի վերանայման, որոշակի փոփոխությունների կարիք կարող է ունենալ, բայց ոչ հիմնական գծերով, ոչ հիմնական դրույթներում։ Ես այսօր դրել էի այս նախաբանը, հիմա ուզում եմ կարդալ եւ գոնե մեկ տող բացատրել, ներկայացնել։ Էլի եմ ասում բոլորին։ Թող մեր այս նախաձեռնությունը մեծամտություն չթվա, մեծամոլություն չթվա, կրկնում եմ, առաջիկայում, երբ ավելի պատրաստ կլինենք ավելի ծավալուն եւ մասսայական քննարկման, կարող եմ ասել, գրեթե չի լինի մեկը մեր երկրում, մեր հանրապետությունում, ում հետ այս հարցը մենք քննարկելու չունենք։ Առնվազն քննարկելու։ Եւ ես կուզենամ, որ Նիկոլ Փաշինյանի թիմն էլ ուշադրություն դարձնի այն տեքստին, որ հիմա կներկայացնեմ։ Դիմում բողոքների համար, առաջարկների համար բաց ենք։ Համենայն դեպս մեր պատկերացումները հիմա կներկայացնեմ։ եւ միեւնույն ժամանակ, քանի որ անկախության հռչակագիրը 90 թվականի, կարծես հիմնական կռվախնձորն է այսօրվա օրակարգում Նիկոլ Փաշինյանի առաջարկների եւ ընդդիմության մերժման միջև, մենք առաջարկում ենք շատ ավելի խորքային եւ հիմնավոր բան։ Մեկ էլ էս նախաբանի մեջ խոսքից էս նախաբանի մեջ ասեմ, որ այս տեքստը կազմվել է մի շարք ընկերների հետ քրտնաջան աշխատանքով, մեծ վեճերի, բանավեճերի, քննարկումների գնով։ Ես հիմա իրանց անունները չեմ տա, որովհետև իրենց հետ ես չեմ խորհրդակցել, այս ելույթից առաջ իրենց համաձայնությունը չունեմ, բայց անպայման ես այդ անունները կհնչեցնեմ, թե ովքեր են, այսպես ասած, համահեղինակ այս գաղափարներին, այս մտքերին։ Շատերիդ կողմից ճանաչված, շատերիդ կողմից հարգված, մեր սերնդի նվիրյալներից են։ Բայց դրա մասին հետո, անպայման ես այդ անունները կասեմ։ Եվ այսպես, սահմանադրության նախագծի, նոր սահմանադրության նախաբանը, պրեամբուլան, ավելի ճիշտ է ասել։ Եվ երկու բառով ասեմ նորմալ մարդկանց, որ պրեամբուլան դա ամբողջ սահմանադրության հակիրճ համառոտ ֆորմուլան է։ Այն, ինչ նշված է պրեամբուլայում, հետո իր արտացոլումն է գտնում ամբողջ սահմանադրության մեջ։ Նիկոլ Փաշինյանի այն առարկությունը, որ 90 թվականի անկախության հռչակագիրը մեր սահմանադրության որևիցե մի հոդվածում չկա, որևիցե մի հոդվածում դա արտացոլված չէ, այդ հղումը անկախության հռչակագրին, հարգելիներս, տենց բան չի կարա լինի։ Ուրեմն ավելի վատ այն ստեղծագործողների, գրողների, մասնագետների, պրոֆեսիոնալների համար, ավելի վատ նրանց համար, որ պրեամբուլայում մի բան գրել են, որը չկա հետագա հոդվածներում, հետագա նյութի մեջ, հետագա տեքստում։ Շատ ավելի, ուրեմն նրանք պրեամբուլան չեն հասկացել ինչ է։ Կամ նրանք չեն հասկացել ինչ պետք է հետևի պրեամբուլային։ Պրեամբուլան ամբողջ սահմանադրության, իսկ սահմանադրությունը ըստ ինձ դա հասարակարգն է, որով ապրում է տվյալ երկիրը։ Այսինքն չես կարա պրեամբուլայում խոսես դրա մասին դեկորացիայի, սիրունության համար։ Դա անպայման արտացոլվում է ողջ սահմանադրության մեջ։ Այնուհետ գրվող բոլոր հոդվածներում դրա շունչը, դրա հոգին, այդ տրամադրությունը, այդ սկզբունքը, այդ արժեքայինը անպայման դա արտացոլվում է։ Եվ այսպես, մենք անվանադիր Հայկ Աղեղնավորից սերող կյանքի և մշակույթի ժառանգներս ընդունում ենք Արարչի կողմից մեզ տրված առաքելությունը լինել և շարունակվել, ճանաչելով մարդու ազատությունը, կյանքի, սեփականության, հայրենիքի և յուրահատուկ լինելու իրավունքը, անձնական և ընտանեկան երջանկության հետապնդումը որպես բացարձակ արժեքներ և դրանց իրագործումը որպես արդյունք մարդկային ներդաշնակ համակեցության, ինչպիսին է Հայաստանի Հանրապետությունը, որտեղ մարդիկ համախմբվում և համակարգվում են յուրաքանչյուրի կարիքները հոգալու, բնական իրավունքներն ապահովելու և ազատությունը երաշխավորելու համար։ Եվ ահա, արդարադատության, ներքին հանրային անդորրի, արտաքին ոտնձգություններից միասնական պաշտպանության, համընդհանուր բարեկեցության տեսլականով, ի սեր հայրենականի, մեզ ու մեր սերունդների համար հաստատում ենք Հայաստանի Հանրապետության այս Սահմանադրությունը։ Այստեղ խոսք է գնում հայոց ժողովրդի անկախության հռչակագրի մասին, որն է Հայկ Աղեղնավորի առասպելը, առասպելաբանությունը։ Հայկ Աղեղնավորի պատմությունը, մոդելը, բանաձևը, ինչպես կուզեք ընդունեք։ Կարող եք դա դիտարկել որպես միֆական, կարող եք դիտարկել որպես ինչ-որ պատմական հենքի վրա ձևավորված, միևնույն է, ֆորմուլան, որը հայոց անկախության հռչակագիրն է, ըստ մեզ, ըստ այս գաղափարը կիսողների, հայոց անկախության հռչակագիրն է, դառնում է Հայաստանի Հանրապետության սահմանադրության հիմքը։ Օրինակը վերցնում ենք, ինչից ենք վերցնում, վերցնում ենք Հայկ Աղեղնավորի ֆորմուլայից, որն է ընդդեմ բռնակալության, ընդդեմ բռնատիրության դուրս գալ, գնալ և կերտել սեփական երկիրը, սեփական հայրենիքը, սեփական կարգը ապրելու, սեփական որոշումներով, սեփական ճակատագիրը գրելու։ Ամերիկացիները 250 տարի առաջ ունեցել են հիմնադիր հայրեր, մինչև հիմա իրանց անունով երդվում են։ Մենք, չգիտեմ քանի հազար տարի առաջ, ունեցել ենք մի ֆորմուլա, որտեղ ասում է հայ ժողովուրդը այս սենց է ծագել։ Այ էս մարդու, էս ինչ սխրանքից, էս ինչ քաջագործությունից հետո, էլի եմ ասում, դուք կարող եք դա դիտարկել որպես առասպել, կարող եք դիտարկել որպես պատմական հենքի վրա, որոշակի շարադրանք, բայց ֆորմուլան այդպես է ձևակերպած։ Երկիրը կոչվեց Հայք, ժողովուրդը կոչվեց հայ, երկիրը կոչվեց Հայք, Հայաստան։ Այդ մարդու անունով։ Եվ սա շատ ավելի բարձր անկախության հռչակագիր է, քան ցանկացած անկախության հռչակագիր, որ եղել կամ կարար լինել սրանից հետո։ Եվ սրա դեմ որևիցե մեկը չի կարա մեզ պրետենզիա ներկայացնի, թե ինչ որ գիտես ինչ միջազգային էս ինչ օրենքի, էս ինչ տառի, էս ինչ հոդվածի, էս ինչ կետով դու խախտում ես։ Ոչ ոք սրա դեմ չի կարա, թեև սա շատ ավելի բարձր է, քան ցանկացած հռչակագիր, որ գրվել է դրանից հետո։ Ուրեմն այս ֆորմուլան որպես օրինակ վերցնում ենք և դնում մեր պրեամբուլայի հիմքում։ Սա անկախության հռչակագրի հարց է։ Հիմա մենք, ովքեր մենք, ովքեր, բոլոր երկրների սահմանադրություններից պրեամբուլայում գրված է, որ ովքեր են այդ հարցը համաձայնվում, այդտեղ կարգավորվում, այդ կարգավորումներն ընդունում, ովքեր, մենք, ովքեր։ Ես մի հետաքրքիր բան եմ ուզում ասել, մինչև մենք ովքեր այդ հարցին պատասխանելը, ասեմ, այս զրույցը երկար է տևելու, դրա համար ասում, եթե մի տող հասցնեմ այսօր ներկայացնեմ, դա ահագին մեծ գործ արած կլինենք։ Ուրեմն տեսեք, ընդունված է քաղաքագիտության մեջ, որ պետությունը դա այսպես կոչված հանրային պայմանագիր է, ինչը Նիկոլենք քաղաքացիական պայմանագիր, ուրեմն խոսքով, արտահայտությամբ ներկայացնում են, իբրև պետությունը կամ մասնավորապես սահմանադրությունը դա մի հանրային պայմանագիր է, որի շուրջ հանրությունը գալիս է համաձայնության և որոշում է, որ այսուհետև այսպես ենք ապրելու։ Քվեարկում են մարդիկ, լեգիտիմացնում են այդ պայմանագիրը, այդ կարգը, և այնուհետ սկսում են այդպես ապրել։ Տենց ընդունված է։ Ես հիմա կասեմ ինչու է սրա թերությունը կամ սխալը։ Թեև լուրջ-լուրջ քաղաքագետ մարդիկ կասեն, ինչ ես խոսում, այ մարդ, ոնց կարաս դու այդ դրան սխալ հանես։ Հեսա կհանեմ, կտենաք։ Եվ Նիկոլ Փաշինյանն էլ այդպես ասում, ասում է, այս մեր սահմանադրությունը, որ հիմա կա, սա ասում է, իրոք նորմալ ընտրություններով չի ընտրվել։ Կամ ընտրակեղծիքներով են, կամ չգիտեմ, բավականաչափ մասնակցություն չի ունեցել, բայց ընդ գրել են, որ ամեն ինչ նորմալ է, հաստատել են, որ իբր թե հանրաքվեն տեղի ունեցավ եւ ժողովուրդը ընդունեց, այնպես որ ասում է, այդքան էլ վավերական չի։ Թեև ինքը այդ սահմանադրությամբ էս 7 տարի է իշխում է Հայաստանում, ոչ բարով։ Թեև կաշխատեմ կոռեկտ լինել, որովհետև ասում եմ, ես հիմա սա ավելի շատ ընդհանուր եզրեր գտնելու, համաձայնության գալու ակցիա է իմ կողմից, այս մեծ հարցի շուրջ, որը պահանջում է բարձրագույն լեգիտիմություն, ժողովուրդ ջան։ Հետո չէ, ընթացքում հեսա կասեմ ինչու։ Ինչով է այս փաստաթղթի լեգիտիմությունը կարևոր մնացած բոլոր ընտրություններից։ Ուրեմն ասում է, դե քանի որ ժողովուրդը չի քվեարկել, նորմալ եկեք մի անգամ, նորմալ շնորհքով հավաքվենք, մի սահմանադրություն որոշենք, որպես հանրային պայմանագիր։ Եվ դրանից հետո վերջ, արդեն կասենք, տեսեք, էսի օրինական քվեարկել ենք, օրինական որոշել ենք, քանի որ որոշել ենք, բոլորս համաձայնվել ենք այս փաստաթղթի շուրջ, հիմա պետքա պահենք։ Բայց հիմա հարց։ Ենթադրենք, բարով խերով մի այդպիսի հանրաքվե արեցինք, մի այդպիսի սահմանադրություն ընդունեցինք եւ ասում ենք, տեսեք ժողովուրդ, մենք համաձայնվել ենք, չէ՞։ Մեծամասնությունը քվեարկել է, ենթադրենք, համաձայնվել ենք, վերջ։ Այլևս խաղի այս կանոններով ենք հարաբերվում։ Բայց հարց. 40 տարի հետո, ասենք անցնում է 40 կամ, չգիտեմ, 60 տարի, ու այդ ընտրությանը, այդ մասնակցած, այդ քվեարկությանը, այդ հանրաքվեին մասնակցած ժողովրդից ծանրակշիռ մեծամասնությունը էլ ողջ չի։ Չկա։ Ապրում են մարդիկ Հայաստանում, մեր սերունդները, ովքեր այդ հանրաքվեին չեն մասնակցել, որովհետև կամ անչափահաս են եղել, քվեարկելու իրավունք չեն ունեցել, կամ էլ ընդհանրապես ծնված չեն եղել։ Հիմա ի՞նչ։ Այլևս այդ մարդկանց համար այդ հանրաքվեն վավերական չի, դա այլևս ապօրինի է, անիրավ փաստաթուղթ է, թե այնուամենայնիվ սրանից 60, 70, 80 տարի հետո էլ այսօրվա մեր հանրաքվեն լինելու է լեգիտիմության հիմք այդ փաստաթղթին։ Հա՞։ Եթե հանրային պայմանագիրը, պետությունը եթե հանրային պայմանագիր է կամ քաղաքացիական պայմանագիր է, եթե սահմանադրությունը դա հանրային պայմանագրի ինչ-որ դրսևորում է, ապա ի՞նչ։ Նրանք, ովքեր այդ օրը հավաքվեցին եւ որոշեցին, 60 տարի հետո վերջ, նրանց որոշածը այլևս լեգիտիմ չի։ Չէ՞ որ 60 տարի հետո գրեթե ոչ ոք այսօրվա ապրողներից, քվեարկողներից ավելի ճիշտ, գրեթե ոչ ոք ողջ չի լինելու։ Այսօր հանրաքվեին մասնակիցների սերունդները լինելու են, բայց նրանք չէ որ չեն քվեարկել։ Միացյալ Նահանգների 250 տարվա սահմանադրությունը լեգիտիմ չի, վավերական չի, չէ՞ որ բոլոր նրանք, լրացումները չհաշված, վերջի լրացումները, մարդիկ կան, որոնք մինչև հիմա ողջ են, հա, այդ վերջի լրացումների հանրաքվեին մասնակցած, հանրաքվե չէ այնտեղ։ Մի խոսքով այդ ընտրությանը մասնակցած։ Այնտեղ նահանգներն են ճանաչում։ Մի խոսքով այդ մարդիկ չկան, բայց 200, 250 տարի, 150 տարի այդ սահմանադրությունը գործում է, ու այն մարդիկ, ովքեր այդ սահմանադրությունը որոշել են, չկան, ովքեր քվեարկել են, որոշել են, որ դա պետք է ընդունեն, չկան։ Հիմա եկեք հարց։ Փաստորեն դա այդքան էլ հանրային պայմանագիր չի։ Փաստորեն պետությունն էլ այդքան էլ հանրային պայմանագիր չի։ Եթե դա հանրային պայմանագիր է, ինչ հիմքով են գալիք սերունդները հետևում այսօր մեր կայացրած որոշմանը։ Ինչ հիմքով, իրավաբաններ ջան։ Եթե պետությունը հանրային պայմանագիր է, այս սահմանադրությունը դրա մասնավոր օրինակ, եւ եթե Նիկոլ Փաշինյան եւ նրա գիտնականներ, եթե իհարկե կան այդպիսիք այդ սահմանադրությունը կազմողների ցանկում, եթե դա հանրային պայմանագիր է, հանրությունը փոխվեց, սերնդափոխվեց, վերջ, ուրեմն պետությունը նախ եւ առաջ ժառանգություն է։ Սահմանադրությունը նույնպես ժառանգություն է։ Գալիք սերունդները հետևում են իրենց նախնիների կայացրած որոշմանը ժառանգության հիմքով, ոչ թե հանրային համաձայնության հիմքով։ Նրանք ոչ թե ամեն սերունդ գալի եւ իր հերթին հանրաքվե է անում, ասում է այո։ Ամեն սերունդ գալիս եւ ժառանգում է իր հայրերից ստացած պետականությունը, հանրապետությունը, պետությունը, սահմանադրությունը։ Որոշակի փոփոխություններ, բարեփոխումներ, լրացումներ կարող է անի, կարող է չանի, ու էլի շարունակում է ժառանգած իր կարգը, որը ոչ միայն իրավակարգ է, ի դեպ այսօր լսում էի Շանթի հետ զրույցում 24 News-ի խոսում էին որպես իրավակարգ, ու հենց սահմանադրության մասին չէին ասում, բայց որպես իրավակարգ էին։ Ոչ միայն իրավակարգ է, սա հասարակարգ է արձանագրում սահմանադրությունը, որովհետև սահմանադրություն դա ոչ թե ոչ միայն իրավական փաստաթուղթ է, ոչ միայն իրավական ինստիտուտ է, դա պետական ինստիտուտ է, դա քաղաքական ինստիտուտ է եւ իրավական ինստիտուտ է։ Նա կարգավորում է, արձանագրում է, ձևակերպում է, սահմանում է հանրային կյանքի ամբողջ ներկապնակը եւ մասնավորապես ու հատկապես պետական իշխանության սահմաններն է ցույց տալիս ու առհասարակ իշխանության, ոչ միայն պետական, եւ իշխանության սահմաններն է ցույց տալիս։ Սահմանադրությունը դա պետական սահմանների, նկատի ունեմ այնտեղ, որտեղ սահմանապահը կամ զինվորն է, դիրքապահն է կանգնում, դրա մասին չի սահմանադրությունը։ Սահմանադրությունը երկրում իշխանության սահմաններն է ցույց տալիս, թե ինչ է կարելի, ինչ չի կարելի ոչ մի դեպքում։ Հետո կխոսանք դրա մասին, մենք առիթ կունենանք երկար շփվելու այս թեմայով, բայց սկիզբը պետությունը դա ինստիտուտ է։ Ինչ է նշանակում ինստիտուտ։ Այստեղ գրում եմ, որտեղ մարդիկ համախմբվել եւ համակարգվել են։ Համախմբվածը դա ամբոխ է։ Համախմբված մարդիկ, դա ամբոխ է։ Համակարգված մարդիկ, դա արդեն կոնկրետ կառուցվածք է։ Դա արդեն կոնկրետ աշխատանք է, արդյունք է, լիազորությունների, պատասխանատվությունների բաշխում է, հստակեցում է։ Դա արդեն կարգ ու կանոն է։ Դա հախուռն չի, դա այսպես ինքնաբուխ չի, իմպուլսիվ չի, ինչպես ամբոխը, ինչպես համախմբումը, այսպես ասած։ Մեր ժողովուրդը ի դեպ հաճախ համախմբվել է պետք, համախմբվել, պետք չի համախմբվել, համակարգվել է պետք։ Համակարգվել։ Ավելին կարող է առանց համախմբվելու մի պուճուր խումբ համակարգվի, հետո ավելանան առանձին, առանձին ու այսպես դառնա մի հսկայական համակարգ։ Կարան համախմբվեն ու տեղում որևիցե համակարգի վերածվեն։ Մի խոսքով, մարդկային հարաբերությունները առհասարակ համակարգումով է իրականանում։ Եւ այն համակարգերը որոշակի արժեքների, որոշակի կարգ ու կանոնի վրա հիմնված։ Այն համակարգերը, որոնք ժամանակի մեջ ցույց են տալիս իրենց արդյունավետությունը, այսինքն բռնում են ժամանակի քննությունը, նրանք դառնում են ինստիտուտներ։ Ինստիտուտները դրանք այն համակարգերն են, որոնք բռնել են ժամանակի քննությունը։ Իսկ ինչպես ես իմանում, որ համակարգը դառել է ինստիտուտ։ Կադրերին փոխում ես, համակարգը չի փլուզվում։ Սերնդափոխվում են կադրերը, համակարգը աշխատում է ժամացույցի պես, չի փլուզվում։ Ընտանիք ինստիտուտը հարյուրավոր եւ հազարավոր տարիներ փոխվում են։ Սիրեցյալները, ամուսինները, տատիկ պապիկները, թոռնիկները, զավակները մեծանում, այսպես սերնդափոխությունով գնում է, համակարգը շարունակում է գործել, դա ինստիտուտ է։ Շուկան, ազատ մրցակցային կամ ոչ այնքան, ազատ մրցակցային, դա համակարգ է։ Խաղացողները գալիս են, գնում են, մի մասը դառնում է գործազուրկ, մի տարի հետո նորից դառնում է աշխատող, ուրիշ գործազուրկներ են գնում աշխատաշուկա։ Նոր ապրանքներ են գալիս, նոր տեխնոլոգիաներ են գալիս, գներ են փոխվում եւ այլ եւ այլ, կրիզիսներ են լինում։ Շուկան շարունակում է մնալ շուկա, ինստիտուտ է։ Կրթությունը, հասարակական ինստիտուտ, դատարանները, ընտրությունը, քվեարկությունը, սրանք համակարգեր են, որոնք դարձել են ինստիտուտ։ Հիմա պետությունը դա ինստիտուտ է, այ ընկեր։ Իսկ ինստիտուտը դա բացառապես սերնդափոխությամբ եւ ժառանգության հիմքով է գոյատևում, շարունակվում, հարատևում, ավելի ճիշտ է ասել, ոչ թե գոյատևում։ Ինստիտուտը ժառանգության հիմքով է հարատևում, իրական Հայաստանի ջատագով։ Մարդիկ, ովքեր ինստիտուցիոնալ այդ համակարգերը չեն հասկանում, չեն պատկերացնում, սիրուն բառը ասում են։ Ասում է, բանա, ազգային ժողովում ասում է, բանի ինստիտուտը, հայտարարագրման ինստիտուտը։ Դուք հայտարարագրման ինստիտուտ չեք դնում, դուք համակարգ եք դնում հայտարարագրման։ Այ որ այդ համակարգը այնքան լավը կլինի, այնքան արդյունավետ կլինի, որ տարիների մեջ, ժամանակի մեջ ցույց կտա իր կենսունակությունը որպես կարգավորիչ, որոշակի հարցերի, խնդիրների կարգավորիչ, կասենք ինստիտուտ։ Բայց հիմա չես կարող ասել հայտարարագրման ինստիտուտ ենք մենք հիմնում, դուք գալատ եք անում։ Դուք հայտարարագրման համակարգ եք դնում։ Մեր լավագույն սահմանադրությունը եղել է առաջին սահմանադրություն Նազարյանի գրած, Արման Գրիգորյան։ Հարգելի Արման, պետք է խոսենք, պետք է քննարկենք։ Միգուցե ձեզ համար դա լավագույնն է, որ էլ ավելի ու շատ ավելի լավը դեռ չեք տեսել։ Ես հիմա բերեցի պրեամբուլա, բերեք այդ սահմանադրության պրեամբուլան եւ տեսնենք սրա մոտ ինչ արժի այդ լավագույն սահմանադրության պրեամբուլան։ Եվ այսպես, ժողովուրդ ջան, քանի որ ժառանգության հիմքով է պետությունը պետություն, երկիրը երկիր, ազգը ազգ, որպես ինստիտուտներ, ապա պարտադիր է, որ սա դու պատկերացնես, հասկանաս, եւ մենք ովքեր, մենք ինչի հիման վրա ենք այս ամենը անում, Հայաստանի հիման վրա, մեզ պատկանող Հայաստանի հիման վրա։ Այդ Հայաստան ինչի է Հայաստան, ոչ թե Հայա-Ազերստան, ինչի է Հայաստան, ինչի այդ Հայաստանը ենթադրենք, չգիտեմ, Սիրիա չի, ինչի այդ Հայաստանը, չգիտեմ, Արարատյան բան չի, ասենք, դաշտով սահմանափակված Արարատյան երկիր չի, կամ չգիտեմ, Սևանի հանրապետություն չի, ինչպես են զորավարժության ժամանակ 20 թվականի պատերազմից առաջ ռուսների հետ ՀԱՊԿ-ի թե չգիտեմ ում հետ զորավարժություններ էին անցել, եւ Հայաստանը ծածկանունը Սևանի հանրապետություն էր, ուշադիր։ Այդ ուչենյաների զորավարժության ժամանակ մասշտաբային զորավարժություններ էր 20 թվականից առաջ օգոստոսին թե սեպտեմբերին, չգիտեմ։ Միքայել Մինասյանն էլ այդ փաստաթուղթ էր հրապարակել։ Հայաստանի պայմանական անունը Սևանի Հանրապետություն էր։ Ահա ինչի Սևանի Հանրապետություն չի, Հայաստանի Հանրապետություն է, ինչ հիմքով, որտեղից է դա գալիս, որ գրավոր աղբյուրները ուսումնասիրելով գնում ենք, հասնում ենք Հայկի առասպելին։ Նրանից առաջ էլ բանահյուսությամբ է դա եկել։ հասնում ենք Հայկի եւ Բելի առասպելին։ Բռնակալության, բռնատիրության դեմ նախահոր ապստամբությանը, ապստամբություն էլ չէ, ընդվզմանը, սեփական երկիրը կերտելու ակտին, ակցիային, եւ երբ որ բռնակալը նրան փորձում է խանգարել, նա ուղղակի զինված պատասխան է տալիս եւ պաշտպանում է իր ազատությունը եւ իր իրավունքները։ Պարզ ֆորմուլա։ Մեկը չի կարող ասի, որ էսի հետամնաց բան է։ Մեկը չի կարող ասի, որ էսի ակտուալ չի մեր օրերում։ Ավելին ասեմ, այս ամեն ինչի մասին մարդկությունը, մարդկության ինտելեկտուալ շերտը սկսել է խոսել վերջի 200, 300, 400 տարիների ընթացքում։ Լուրջ սրա մասին սկսել են խոսել։ Այնինչ հազարամյակներով քո գրադարանում, ազգ իմ, քո գրադարանում, քո գանձարանում, ավանդույթների, պատմությունների, բանաձևերի քո գանձարանում սա դրված է։ Պարզապես բոլոր ժամանակներում սրա մասին հիշատումը կայում են, բայց շեշտադրում չեն անում։ Ինչու՞։ Որովհետև այնտեղ գրած է, որ զինված անհատը, զինված անհատը, Հայկ Աղեղնավոր, զինված անհատը իր ազատության եւ իրավունքների համար, հասկանում եք։ Իսկ մեզ պետք է ասել, որ զենքը քխ է, ազատությունը ոտնահարել են, դիմի բան, պետությանը, պետության կողմից է ոտնահարվել, յոլա գնա, արտագաղթի, հանկարծ, հանկարծ զենք չբարձրացնես, քո ազատությունը սահմանափակող, ոտնահարող, քո իրավունքները ապականող ուժերի դեմ, հանկարծ չհամարձակվես։ Բանը, դեմիլիտարիզացիա, դենացիֆիկացիա։ Բայց այս ազգը պնդաճակատ է, էլի։ Չի ստացվում։ Հիմա պետք է դա արձանագրենք, որ չի ստացվում։ Ուրեմն ինչը չի ստացվում, ինչ ենք ասում, աշխատում է։ Եթե աշխատում է, սերունդներ են փոխվում, բայց դիմագիծը, բանաձևը, ֆորմուլան մնում է նույնը, դա ինստիտուտ է, ձեր ցավը տանեմ։ Այս տանջված, տառապած ազգը ազատակամության, իր ազատության ու իրավունքների համար դիմադրելու ինստիտուտ է ձևավորել։ Մեկ հաջողել է, մեկ ավելի հաճախ չի հաջողել, գենոցիդ է վերապրել, Արցախ է կորցրել, բայց այս ազգը գիտի ֆորմուլան։ Եվ եթե պահես ֆորմուլան, պետությունը հարյուրամյակների ծրագիր է։ Պետությունը հարյուրամյակների ծրագիր է։ Կարևորը դու ապրեցնող ֆորմուլան ընդունես որպես ժառանգություն, պահես, պաշտպանես, օգտագործես, զարգացնես եւ փոխանցես քեզանից հետո եկողներին։ Ահա թե ինչու մենք, ովքեր անվանադիր, այսինքն Հայաստան է այս երկրի անունը, եթե լիներ Սևան, այս տողերը չէի գրի։ Հայաստան է։ Ու այդ Հայաստանը սիրուն բառ չի ուղղակի։ Դրա հիմքում պատմություն կա, բանաձև կա։ Դրա հիմքերում, որ պեղես, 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 հա գնալու տեղ կա։ Այնտեղ բանաձև կա։ Մենք անվանադիր Հայկ Աղեղնավորից, զինված անհատից, զինված նախահորից, պրիտոմ տեխնոլոգիապես զինված, Հայկ Աղեղնավորից սերող կյանքի եւ մշակույթի ժառանգներս։ Տեսեք, ոչ թե Հայկ Աղեղնավորի սերունդները, այլ Հայկ Աղեղնավորից սերող, առաջացող սերուցքը, նրանից հետո եկող կյանքի եւ մշակույթի այս սրա ժառանգներս։ Դա կարան լինեն էթնիկ հայերը, առաքելական եկեղեցու հետևորդները, այդ ժառանգությունը կարան ընդունեն համշենահայերը, կաթոլիկ եկեղեցու հետևորդները, գյումրեցիները, ղարաբաղցիները, վեդեցիները, ախալքալաքցիները, ասորիները, մալականները, եզդիները։ Դա ժառանգություն է։ Ոնց որ դու ձեր տանը նստած ասում են, գիտես ինչ կա, մի լորդ Անգլիայում, քեզ, չգիտեմ, մի քանի միլիոն ֆունտ ստերլինգ ժառանգություն ա թողել։ Դու կարաս գնաս վերցնես, կարաս չվերցնես, քո գործն ա։ Հիմա այս երկրին սերնդե սերունդ ժառանգություն ա եկել Հայկ Աղեղնավորից, որի անունը դրած է այս երկրի վրա։ Եվ ով ենք մենք, բոլոր նրանք, ովքեր կընդունեն այդ ժառանգությունը։ Արդեն ասացի, սա հանրային պայմանագիր չի, սա մի սերնդի մակարդակում իրականացվող նախագիծ չի, սա ժառանգություն ա, որը դեռ պիտի ժառանգես քեզանից հետո եկողներին։ Եվ բոլոր նրանք, ովքեր կգնան ու այս երկրի անվանադիր հոր, այդ հորից սերող կյանքի և մշակույթի ժառանգությունը կընդունեն, նրանք այս երկրի տերերն են ժառանգության հիմքով։ Ահա թե ինչու մենք, ահա թե ով ենք մենք։ Սա մեր պատկերացումներն է։ Այստեղ մեծ քննարկելիք, ասելիք կա։ Միգուցե մեծ բանավեճեր կան։ Միգուցե շատերին սա թվա ավելորդ պաթետիկ։ Միգուցե այստեղ թվա, որ գիտեք ինչ կա, շատ իռացիոնալ ձևակերպումներ են։ Ավելի ռացիոնալ հնարավոր չէր։ Սակայն այդ ռացիոնալը, այո, իռացիոնալի հետ դաշն կնքած ենք ներկայացնում։ Ինչու՞։ Որովհետև եթե պետության, երկրի, հայրենիքի հիմքում չի լինելու իռացիոնալ բաղադրիչը որպես մոտիվատոր, որպես մոտիվացիա, ապա ի՞նչ է մնում ռացիոնալ դաշտում։ Եկեք խիստ ռացիոնալ դատենք։ Օրինակ, ինչի է Հայաստանում պետական լեզուն հայերենը։ Մի հատ հայերեն ես սովորում, հետո հետևից մի հատ ռուսերեն ես սովորում կամ անգլերեն ես սովորում, որ կարողանաս գիտության հետ առնչվես, չգիտեմ, բիզնես անես, գնաս աշխարհի հետ հարաբերություններ ունենաս, ման գաս, մի խոսքով։ Եթե առհասարակ անգլերենը այս պահին աշխարհում ամենաաշխատող լեզուն է, օրինակ, ինչի է հայերենը, փոխենք էլ, ռացիոնալ եմ ասում, զուտ ռացիոնալ, իռացիոնալը թողնում եմ, զուտ ռացիոնալ, պրագմատիկ, թողենք, փոխենք անգլերենը սարքենք, մի հատ լեզու ա կսովորենք, սաղ աշխարհի հետ կշփվենք, գործերս առաջ կլինի։ Կամ առհասարակ այ մարդ ինչի ենք մնացել ստեղ ապրում։ Աշխարհում լուսավոր, ապահով, ամեն տարի պատերազմի հարձակման վտանգ, ու այդպես 30 տարի շարունակ։ Արդեն 35 տարի շարունակ։ Ինչի ենք մնացել այս երկրում։ Ձևը չգիտենք, տեղը չգիտենք, ձեռներիցս չի գալիս։ Բա խի ենք մնացել։ Քիչ ենք գնացել մեր կյանքը, մեր անցավ գլուխը, ինչի ենք դրել ստեղ ցավի տակ։ Գնայինք խախանդ ապրեինք։ Սա ռացիոնալ հարցադրում է, որտեղ իռացիոնալ մոտիվատորները տալիս են պատասխան։ Արթուր Ալեքսանյանը, այս օրինակը բերել եմ, շատ եմ բերել ու էլի եմ բերելու։ Աշխարհի, չգիտեմ, Եվրոպայի օլիմպիական չեմպիոններ։ Ինչի՞ է Հայաստանի դրոշի տակ կպնում։ Ինչի՞ Ամերիկայի դրոշի տակ չի կպնում։ Լավ, առաջի անգամը դառավ չեմպիոն։ Ասում է, հայրենիքի, մեսի քո պարտքը տվեցի ես չեմպիոնությունը, ես գնում եմ ամերիկական դրոշի տակ կպնեմ, 10 անգամ ավելի շատ փող կաշխատեմ։ Ռացիոնալ է, չէ՞ դա։ Ռացիոնալ է, էդ ալ 10 անգամ ավելի շատ փող աշխատել։ Բայց նա չի գնում, չէ՞։ Նա շարունակում է Հայաստանի եռագույնը բարձրացնել, չէ՞։ Այսպես անվերջ օրինակներ կարամ բերեմ, հասցնեմ բանակ, մարտադաշտ, անձնազոհություն եւ այլն։ Այսինքն զուտ ռացիոնալ հիմքերով դա պարտադիր է, չպիտի կտրվես իրականությունից։ Զուտ ռացիոնալ հիմքերով բավարար չի սահմանելու համար մեր տարածաշրջանում, մեր երկրում մնալու, մաքառելու, կառուցելու, ստեղծելու եւ այդ ամենը սերունդներին ժառանգելու իմաստ չի լինում։ Այդ իմաստը իռացիոնալ դաշտում է։ Հետևաբար իռացիոնալ դաշտից է սկսում ենք մեր սահմանումները։ Ռացիոնալի հետ դաշն կնքած։ Խաչիկ ջան, այդ բառը շատ է դուրս եկել։ Հիմա եւ կյանքի եւ մշակույթի ժառանգներս, որովհետեւ ասել եմ, մենք պիտի ունենանք կյանքի պաշտամունք, մենք մահի պաշտամունք ունենք, մեռելոցներ ունենք, ու էլի այդ չեմ ուզում այդ թեմայի շուրջ շատ ծավալվեմ, մի ամբողջ լայվ ունեմ այս թեմայով։ Մենք կյանքի պաշտամունքի պիտի անցնենք։ Եվ մենք ժառանգում ենք առաջին հերթին հայ կաղերնավորից սերած կյանքը, կյանքը եւ մշակույթը, որը վերաբերում է ոչ միայն արվեստին, ստեղծագործություններին կամ ժամանցին կամ չգիտեմ երգու պարին, առհասարակ ամեն բան, այդ հասարակ կարգ, որ ասում եմ, կարամ դրա փոխարեն ասեմ մշակույթ, ապրելու մշակույթ։ Այսինքն հայ աղեղնավորից հետո, հայ աղեղնավորից սկսած գալիս է մի կյանք եւ մշակույթ, որ այսպես հասունանալով, փոփոխվելով, զարգանալով, անկումներ ապրելով, թռիչքներ, բարձունքներ ունենալով, այսպես գալի հասնում է։ Այդ ընթացքում պետականություն ենք ունենում, կորցնում ենք, ինքնություն ենք ունենում, կորցնում ենք, կոտորվում ենք, շատանում ենք, քչանում ենք, վերջը։ Դա գալիս է։ Դա անբաժանելիորեն գալի հասնում է մեր օրեր։ Մենք դրա ժառանգորդն ենք։ Եվ բոլոր նրանք, ովքեր դրա ժառանգորդն են, Հայաստան երկրի տերերն են, ժառանգության հիմքով։ Ես խոսում եմ քաղաքական ազգի մասին, որը այս պահին ըստ ինձ չկա։ Հայ քաղաքական ազգ չկա։ Կա հայ էթնոս։ Կրոնական։ Եկեղեցին ինչ ասում։ Ով հայ առաքելական չի, հայ չի։ Դե որովհետև տենց է եկել։ Բայց հայ քաղաքական ազգը պարտադիր չի լինի կրոնական եւ պարտադիր չի լինի քրիստոնյա։ Ավելին, պարտադիր չի, որ նա էթնիկ հայ լինի։ Հեչ պարտադիր չի։ Ուզում եք սրան ասեք հայաստանցի, հարց չկա։ Ես չեմ այդ անունը դնողը, դուք որոշեք։ Ինչ ուզում եք ասեք, բայց հայ քաղաքական ազգ չկա, հայաստանցի կա, լիք հայաստանցի կա, 3 միլիոն հայաստանցի կա, հայ քաղաքական ազգ չկա։ Ուզում ենք այդ հայ քաղաքական ազգը ձևակերպենք, կհասնենք դա որն է, դա մեծ թեմա է։ Ու դա այն ազգն է, որ զբաղվում է իր քաղաքականությամբ, կարճ։ Այն ժողովուրդը, որ համախմբվել է իր քաղաքական կյանքը կազմակերպելու, իր սուվերենությունը ապահովելու, նա քաղաքական ազգ է։ Չեմ ուզում այստեղ հիշեմ, դուք կարող եք հիշեք Նիկոլին էլի ազգ ժողովուրդ բան, բայց դա ուրիշ խոսակցություն։ Այդ իրավական ձևակերպումների եւ քաղաքագիտական ձևակերպումների հակասությունն է, որը Նիկոլ Փաշինյանը ազգ ժողովուրդ այդ սահմանումներում չի հստակեցնում, այդտեղից սկսում է խճճվելու պրոցեսը։ Բայց եթե իրավական եւ քաղաքական ձևակերպումները առանձնացնենք, ապա այն ինչի իրավականի մեջ լավ է չխորանամ, չշեղվեմ։ Մի խոսքով, այդ քաղաքական ազգը պետքա ձևավորենք։ Ու անկախ, ըստ ինձ, սա իմ կարծիքն է, անկախ նրանից, թե տվյալ անձը ինչպիսի դավանանք ունի, ինչպիսի հավատամք ունի, եթե նա ընդունում է, որ հայ աստանը կամ հայքը, ինչ ուզում եք ասեք, եթե ընդունում է, որ դա ժառանգություն է, որը ինքը ընդունել է իրանից առաջ այստեղ ապրող ու ստեղծագործող մարդկանցից, որոնք էլ իրանցից առաջ ուսես գնում հասնում է այն աղեղնավորներին, աղեղնավորների սերնդին, եթե դա այդպես է կարծում, այդպես է ընդունում, խնդրեմ։ Եթե այդպես չի ընդունում, իր համար դա հեքիաթ է, բայց ընդունում է բանաձևը, որ բռնակալության դեմ պետք է ընդվզել, անարդարության դեմ պետք է ընդվզել, սեփական ինքնորոշումը խախտողի դեմ պետք է դուրս գալ հակահարվածով։ Եթե այդ ֆորմուլան դավանում է այդ մարդը, նա ժառանգություն ունի այս երկրից, ու նա այս երկիրը ժառանգելու է իր սերունդներին։ Ես այսպես եմ պատկերացնում։ Կքննարկենք։ Բայց ինչքան ժամանակ է անցել արդեն։ Ու 46 րոպե, շարունակեմ։ Եկեք շարունակենք։ Մենք անվանադիր հայ կաղնավորից սերող կյանքի եւ մշակույթի ժառանգներս ընդունում ենք, ինչու եմ ասում ընդունում ենք, այսինքն սա սենց է, կարաս ընդունես, կարաս չընդունես։ Ընդունում ենք, ինչ ենք ընդունում։ Արարչի կողմից մեզ տրված առաքելությունը լինել եւ շարունակվել։ Հիմա Արարչի հարցը այստեղ տվեցի, դες հարցը Արարչի սահմանումը հետաքրքիր ձևով ԱՄՆ անկախության հռչակագրում է գրած Արարչի կողմից յուրաքանչյուր մարդու տրված բնական իրավունքների մասին, դա էլ իր հերթին բխում է Ջոն Լոքի հիմնական սկզբունքներից, եթե չեմ սխալվում, Ջոն Լոքը Աստված է ասում, այստեղ արարիչ են ասում, արդեն Միացյալ Նահանգների անկախության հռչակագիրը գրելուց Ջոն Լոքի խոսքերը փոքրիկ ձևափոխած են ներկայացնում եւ արարիչ են ասում բնական իրավունքների մասով։ Ինչու արարիչ, որտեղ մարդիկ կան, որոնք կարծում են, որ Աստված չի ստեղծել, բնությունն է այդպես ստեղծվել։ Լավ, բնությունն է արարիչ։ Այսինքն ամեն մեկը մարդ կա, չգիտեմ, բուդդիստ է, մարդ կա մի ուրիշ դավանանքի։ Հարց չկա։ Խոսք է գնում քաղաքական ազգ ստեղծելու մասին։ Հետևաբար, պառակտող, տարանջատող, իրար նեղացնող եզրույթներն ու սկզբունքները հնարավորինս հղկվում են, հնարավորինս ընդունելի, բոլորի կողմից ընդունելի տարբերակներ են առաջ քաշվում, որ բավարարի բոլորի պահանջները եւ ոչ ոքին առանձնահատուկ պրացիվնի չլինի։ Ուրեմն արարչի սահմանումը հավատացյալը թող ընդունի Աստված, ինչ դավանանք որ հավատում է, թող այդպիսի Աստված ընդունի, անհավատը թող ընդունի բնություն։ Բայց փաստ է, որ բնությունն է այս կյանքը ստեղծել։ Եվ դա որպես առաքելություն տվել է կենդանի էակների, դրանցից մեկն էլ մարդն է։ Լինել եւ շարունակվել։ Բա Հայկ Աղեղնավորի ժառանգությունը тут при чём։ Կներեք, որ այսպիսի խոսքեր եմ ասում մեկ-մեկ ռուսերեն։ Բանը նրանում է, որ ամեն ժողովուրդ յուրովի է ապրում իր մշակույթին, ապրելու իր մշակույթին համապատասխան։ Լեռներում ապրողները մի ձև ունեն, մի կենսակերպ է, ծովափին ապրողները ուրիշ կենսակերպ։ Հաճախ սկզբունքային իրենց դավանանքի համար հալածվածները մի կենսակերպի են հարմարված։ Շուշուտ դավանափոխ եղածները տարին մեկ սրա նրա դրոշի տակ մտածները ուրիշ ապրելակերպի են հարմարված։ Այն ազատականության ֆորմուլան ի սկզբանե որ կա, որ տալիս ենք, դա իր հերթին բերում է որոշակի կյանք ու մշակույթ։ Եվ դու էլ քո կյանքի ու մշակույթի լինելն ու շարունակվելն ես ապահովում։ Ու դա ստացել ես բնությունից։ Մենք հո չենք որոշել ծնվենք։ Մենք հո չենք որոշել Հայաստանում ծնվենք։ Չենք որոշել, դա ստացվել է։ Դե լավ, ստացվել է։ Ընդունում ենք արարչի կողմից մեզ տրված առաքելությունը։ Ստացվել է այդպես։ Լինել եւ շարունակվել։ Ճանաչելով մարդու, էսի Ջոն Լոքը, Ջոն Լոքը դրանից բխող բանը, ԱՄՆ անկախության հռչակագիրն է, պլյուս հայերին բնորոշ արժեհամակարգն է, պլյուս մի քիչ էլ մեր կողմից ենք ավելացրել։ Հիմա թվարկեմ ինչի մասին է խոսքը։ շարունակվել ճանաչելով մարդու ազատությունը, կյանքի, սեփականության, հայրենիքի և յուրահատուկ լինելու իրավունքը, անձնական և ընտանեկան երջանկության հետապնդումը որպես բացարձակ արժեքներ։ Ուրեմն բացարձակ արժեքներ, սրանք բնական իրավունքների մասին է խոսքը, որ ասում եմ, գալիս է Ջոն Լոքից, գալիս է անկախության հռչակագրից, գնում ենք աշխարհի գրեթե բոլոր սահմանադրությունների մեջ, աշխարհի գրեթե բոլոր սահմանադրությունների մեջ այս կամ այն չափով սա արտացոլված է։ Եվ ֆրանսիական հեղափոխությամբ էլ էլի այսպես գալիս է, էլի որոշակի, նույնիսկ կանդրադառնամ դրան, ֆրանսիական հեղափոխության արդեն հոդվածների մեջ, երբ որ քննարկենք հոդվածները, կանդրադառնամ դրան։ Հիմա տեսեք ինչն է։ Ուրեմն մարդու ազատությունը նախ, այդ ո՞րն է այդ ազատությունը, որքանով ես եմ հասկանում, ներկայացնեմ, բայց այն փաստաթղթերում, որտեղ ազատությունը գրած, այնտեղ չի բացատրում, թե դա որն է, բայց որքանով որ ես եմ պատկերացնում, ուղղակի մտքերի փոխանակում որպես ներկայացնեմ։ Երկու տեսակ, երկու կարգ, երկու աստիճան եմ ճանաչում ազատության։ Սա ընդունեք ըստ Հայկ Մանասյանի։ Ազատության սահմանումը ըստ Հայկ Մանասյանի։ Եթե մի տեղ էլ կարդաք, իմացեք, ես այդտեղից չեմ կարդացել։ Իսկ այնտեղ, որտեղ ես կարդացել եմ, այդ սահմանումների հետ ես համաձայն չեմ։ Եվ այսպես, առաջի կարգի ազատություն, դա երբ որ ոչ ոք քո նկատմամբ իրավունքներ չունի։ Ոչ ոք քո նկատմամբ իրավունքներ չունի։ Սա առաջի կարգի ազատությունն է։ Եվ երկրորդ կարգի ազատություն, երբ որ դու հնարավորություն ունես քո իրավունքները իրացնելու։ Առաջի կարգի ազատություն, բանտարկված նստած եմ, ինձ գալիս են ամեն օր ցես փեդո բզում են, գնում են։ Ճիպոտում են, ասում են աշխատի։ Իմ նկատմամբ իրավունքներ ունեն, իմ ստրկատերը, բանտապետը, պետությունը, սրան հələ կանդրադառնանք։ Իմ նկատմամբ իրավունքներ ունեն։ Գալիս են, դու ծնվել ես այս երկրում, վсё, մեր թաղում ես ապրում, ախպեր ջան, մեր թաղում ապրելու համար դու պետք է մեզ ամսեկան այսքան ռեկետ են անում, էլ այսքան փող տաս։ Օրինակ, իմ նկատմամբ իրավունքներ կան, փաստացի։ Արդարը, անարդարը, այսի հարցի մյուս կողմն է։ Ազատությունը այն է, երբ որ ոչ ոք իմ նկատմամբ իրավունքներ չունի։ Ոչ ոք։ Ոչ ոք չի կարա գա ինձ բզի կամ հարկադրելով ասի սենց պետք է անես, նենց պետք է անես։ Ասում եմ փախար։ Ոչ ոքի ոչինչ պարտք չեմ, ես կորոշեմ ում հետ ինչ անեմ, ում հանդեպ ինչպես բան, չնայած դրա մասին խոսացել ենք, սերունդերին ես պարտք, բայց էսի ուրիշ խոսակցություն է։ Մի խոսքով, առաջի կարգի ազատությունը, որ ոչ ոք քո նկատմամբ իրավունքներ չունի։ Իսկ սերունդներին պարտք լինելը դա քո որոշումն է, դու ես որոշել սերունդ ունենալ։ Այսինքն, ստեղ ուղղակի քո ծնվելով պարտքի տակ չես ընկել։ Ծնողների նկատմամբ պարտքի զգացումը այդ մարդու խղճի վրա է։ Ես որևիցե մեկին չեմ կարա դա հանդիմանեմ։ Դա ուրիշ խոսակցություն է, բայց մարդու խղճի վրա է, դաստիարակության վրա է։ Ծնողների նկատմամբ պարտքի զգացումի մասին ցանկացած ծնող, երբ որ զավակ է դաստիարակում, թող այդ ժամանակ մտածի։ Հասկանում եք, ստեղ ուրիշ հարցեր կան։ Բայց այ երեխան, ում դու աշխարհ ես բերել, այ դու նրա նկատմամբ ունես, նա քո նկատմամբ ունի իրավունքներ։ Այդքանով ազատ, անազատ ես։ Եվ ընդհանրապես քո նկատմամբ իրավունքներ ունեն բոլոր նրանք, ում դու տվել ես այդ իրավունքները, բայց ոչ ոք քո կամքին հակառակ չի կարա քո վրա իրավունքներ ձեռք բերի։ Ահա սա է առաջի կարգի ազատությունը։ Երկրորդ կարգի ազատությունը, երբ որ դու հնարավորություն ունես քո իրավունքները իրացնել, օրինակ, ես իրավունք ունեմ գնամ շուրջերկրյա ճանապարհորդության։ Ես կարամ գնամ, չեմ կարա գնամ։ Ես իրավունք ունեմ մի ամիս չաշխատեմ, պառկեմ իմ համար հանգստանամ։ Ես կարամ այդպես վարվեմ, չեմ կարա։ Ես իրավունք ունեմ, ինչ ասեմ։ Ես իրավունք ունեմ անվճար աշխատելու, անվճար բժշկություն անելու, մարդկանց մոմի պես վառվեմ, մարդիկ էլ գան ձրի բուժվեն։ Բայց ես ֆիզիկապես դա կարամ անեմ, չեմ կարա անեմ։ Ես այդ իրավունքները ունեմ, բայց դա սպասարկելու համար այդ իրավունքները ռեսուրսներ են պետք։ Այսինքն երկրորդ կարգի ազատությունը դա ռեսուրսների տիրապետումն է քո իրավունքները իրականացնելու համար։ Ամենատիպիկ օրինակը՝ երկու մարդ, իրար հարևան, ապրում են, ենթադրենք, նույն շենքում, դուռ դռան հարևան են, ենթադրենք։ Այս մեկը շատ հարուստ մարդ է, մեծ պաշտոններ է զբաղացրել, լիքը ոսկեղեն ունի, բան ունի, բայց այս բնակարանում է ապրում, ահա։ Այս մարդուն դատական հետապնդում են սկսել ու ասել են՝ դու երկրից բացակայելու իրավունք չունես, չգիտեմ, ստորագրություն պիտի տաս, երկրից բացակայելու իրավունք չունես, նրա ազատությունը սահմանափակել են։ Ազատ տեղաշարժի իրավունքը սահմանափակված է, այս մարդը։ Այս մյուս մարդն էլ իրավունք ունի գնա աշխարհով ման գա, բայց փող չունի։ Ու երկուսն էլ համահավասար, կոպիտ ասած, երկրից չբացակայելու վիճակում են։ Նա հնարավորություն ունի երկրից չբացակայելու, բայց չի կարա, իրավունք չունի։ Սա էլ իրավունք ունի, ռեսուրս չունի։ Այս սա էլ ազատության ձև է, երկրորդ կարգի ազատություն։ Երբ դու հնարավորություն ունես քո իրավունքները իրացնելու, սա էլ է ազատություն։ Մի խոսքով, էս ես բացատրեցի, ասացի, այն փաստաթղթերում, որտեղ գրած է, սա չի բացատրվում։ Ոչ, ես փորձեցի բացատրել։ Հիմա, ճանաչելով մարդու ազատությունը, այս սա էր ազատությունը, որ ճանաչում ես, որ մարդը արարչի կողմից, ուշադիր, այսինքն ծնվելու հիմքով, բնության կողմից, գոյության հիմքով ունի ազատություն, պիտի ճանաչես, դա իրանն է, ունի կյանքի իրավունք, ունի սեփականության իրավունք, հետո կխոսանք սրանց մասին առանձին, ունի հայրենիքի իրավունք, հայրենիք էստեղ, հայրենին վերցնելու իրավունք։ Հայրենին դա այն է, որ իր հորից է ժառանգել։ Այսինքն ժառանգության իրավունքի մասին է խոսքը։ Էստեղ ժառանգության իրավունքը, այս սա գրած չի այն մնացած փաստաթղթերում, ուշադիր։ Սա մենք ձևակերպել ենք զուտ հայկական էությանը, հոգուն, դաստիարակությանը, մշակույթին համապատասխան բնական իրավունք, հայրենիքի իրավունք, որը ենթադրում է ժառանգության իրավունք եւ ենթադրում է հենց էլ հայրենիքի իրավունք։ Հենց էլ հայրենիքի իրավունք։ Այն ինչ հայրենիինն է, իր հորն է, նա իրավունք ունի դրա նկատմամբ, ժառանգության հիմքով։ Բայց այստեղ այնպես է ձևակերպումը տված, որ որևիցե մեկը նախ չկարողանա պրետենզիա ներկայացնի, երկրորդը, որևիցե մեկին իրոք սա նեղացնող, շահերին կպնող չի, ու դու պիտի ճանաչես, որ մարդը իր հոր ունեցվածքին, իր հորից ժառանգածի վրա ունի իրավունք, հայրենիքի իրավունք, ու դա բնական իրավունքների հիմքում է։ Բնական իրավունք։ Կարելի է սա տեղավորել սեփականության իրավունքի մեջ։ Կարելի է տեղավորել, բայց հետո հոդվածները պիտի բացվի, որ ցույց տամ, օրինակ, սեփականության իրավունքը չի բավարարում ժառանգության իրավունքը որպես բացարձակ։ Մարդը կարող է 1 միլիոն դոլար ժառանգի, պետությունը օրենք դնի, ասի՝ ընկեր, ուրեմն կբերես կես միլիոնը կտաս մեզ, որպես հարկ այդ ժառանգության, այն կես միլիոնը քեզ նոր, օրինակ։ Սենց բազմաթիվ իրավական նրբություններ կան, բայց հիմքը այն է, որ բնական իրավունքների հիմքում ժառանգության իրավունքը զուտ հայկական, իմ պատկերացումներով, մեր պատկերացումներով, զուտ հայկական ֆենոմեն որպես ձևակերպում ենք։ Ուրեմն, կյանքի, սեփականության, հայրենիքի և յուրահատուկ լինելու իրավունք։ Խոսք է գնում ինդիվիդուալիզմի մասին։ Մարդը իրավունք ունի յուրահատուկ լինել։ Մարդը պարտավոր չի նմանվել բոլորին, նմանվել այլոց, տեղավորվել այլոց շաբլոնների մեջ։ Մարդը յուրահատուկ լինելու իրավունք ունի։ Ու էլի այն ֆորմուլան Հայկ Աղեղնավորից նա որոշեց լինել յուրահատուկ։ Սա գալիս է նաև առանձնահատկություններով մարդկանց իրավունքների մասին է։ Մարդը իրավունք ունի լինել յուրահատուկ, առանձնահատուկ։ Դա իր իրավունքն է։ Ու սա էլի սահմանել ենք, այն մյուս փաստաթղթերում առանձնակի չի նշված, հատկապես պրեամբուլայում, որպես բնական իրավունք։ Եվ այդ հոտային մոտեցումը, որ բոլորը պիտի լինեն նույն գույնի, նույն բոյի, նույն սեռի, նույն գաղափարների, ոչ, մարդը կարա ունենա յուրահատկություն։ Ու մենք մեր բազմազանության մեջ ենք հարուստ։ Օրինակ, հայոց լեզուն, որը ունի բազմաթիվ բարբառներ, ու ոչ մի դպրոցում, օրինակ, Սյունիքում ուսումնասիրում են, դպրոցում իրենց բարբառը գրական լեզվի տեսքով պահպանվելու, չոչնչացվելու համար ուսումնասիրվում է։ Ոչ։ Շիրակում իրենց բարբառը գրի առնված, չգիտեմ, ուղղագրությամբ, քերականությամբ պահպանվում է։ Ոչ։ Էս կոմունիկացիաներով, էս մեր Երևանի բարբառը, խոսքը, գրական լեզուն կամ ոնց կուզեք ասեք, ամբողջ հանրապետությունը մի 20 տարուց վերցնելու է։ 20 տարուց, 30 տարուց։ Ու մենք կորցնելու ենք ահռելի ժառանգություն մշակութային։ Վանեցիների բարբառը ո՞վ է հիշում, որտեղ են խոսում, որտեղ կարող եք լսել։ Այս առանձնահատկությունների, յուրահատկությունների մեջ է մեր հարստությունը։ Ոչ թե բոլորս եկել ենք կամ բանը, ռուսերեն խոսանք, տենց կամ, չեմ ասի որտեղից։ Լավ, քանի որ ղարաբաղցիքի վրա եմ մտածում, բանը, օրինակ Ախալքալաքից։ Գալիս են Երևան, ռուսերեն են խոսում, որ խոսքը բարբառային իրանց լեզուն մի տեսակ գեղջկական կամ գավառական չհնչի։ Հիմնականում Ռուսաստանից եկածները, ախալքալաքցիներ, որոնք Ռուսաստանից են եկել։ Ղարաբաղցիների մոտ էլ կա այդ բանը։ Էլի մա, խոսի քո բարբառով։ Խոսեք քո ձեր բարբառով։ Մարդու հիմնարար իրավունքներից է յուրահատուկ լինելու իրավունքը։ Հիմնարար իրավունք է։ Իսկ մյուսները սովորեք բազմազանության, սովորեք տարբեր բարբառների։ Սովորեք։ Չեք հասկանում Սյունիքի բարբառը, ենթադրենք, կամ բանը, չգիտեմ, Արցախի բարբառը։ Սովորեք, դասաժամերը ավելացրեք, սովորեք, այ ինչ բարդ բան է դա։ Այսպես բազմաթիվ օրինակներ կարամ բերեմ յուրահատուկ լինելու իրավունքը որպես բնական իրավունք։ Բայց էլ իրավաբանների հետ կքննարկենք, բան մինչև էս հանդիպում եղել է, երկու հանդիպում, երկու կոնսուլտացիա եղել, նու գիտնական իրավաբանների հետ, այդպես ասեմ։ Այդ կոնսուլտացիաները շարունակվելու են, բայց նու շարունակենք։ Եւ անձնական եւ ընտանեկան երջանկության հետապնդումը։ Երջանկության հետապնդումը սա անկախության հռչակագիր Միացյալ Նահանգների, այնտեղ է սահմանված։ Այնտեղ գրած չէր սեփականության իրավունք, թեև Ջոն Լոկը ասում է սեփականության իրավունք։ Այնտեղ գրած էր երջանկության հետապնդումը։ Կյանքը, ազատությունը, երջանկության հետապնդումը, այս տրիադան է, այս եռյակն էր անկախության հռչակ։ Ջոն Լոկն ասում է կյանքը, սեփականությունը, կյանքը, ազատությունը, սեփականությունը կամ ազատությունը, կյանքը, սեփականությունը։ Սահմանադրությունն ասում է ազատությունը, կյանքը, երջանկության հետապնդումը։ Ու ճիշտ է ասում։ Բայց հետո փոխվեց, դարավ էլի սեփականությունը արդեն։ Հռչակագիրը չմտավ սահմանադրություն իրանց մոտ։ Մի խոսքով, այս սրանք դասական համար, ու ասում եմ, սա աշխարհի տարբեր սահմանադրություններում այս ամեն ինչը որպես ֆունդամենտալ բլոկներ, հիմնաքարեր, որպես շինանյութ օգտագործվել է։ Բայց մեր ազգի համար երջանկությունը փորձել եմ կոնկրետացնել անձնական եւ ընտանեկան երջանկությունը, որովհետեւ մեր ազգի համար ընտանեկան երջանկություն դա առանձնահատուկ կատեգորիա է։ Եվ ուզում եմ, որ երջանկությունը ֆիքսվի որպես բացարձակ արժեք, ոչ թե երջանկությունը, երջանկության հետապնդումը, եւ որ մարդը ձգտում է վերջին հաշվով երջանիկ լինել, ու դա բացարձակ արժեք է։ Դրա համար չես կարող թուքումուր անես, չես ամաչում, ձգտում ես երջանիկ լինել։ Չէ, չեմ ամաչում։ Անձնական եւ ընտանեկան երջանկության հետապնդումը, այս ընտանեկան երջանկության հետապնդումը, սա զուտ հայկական մշակույթից, դաստիարակությունից, հոգուց, արժեքայինից բխող բան է։ Եվ խիստ ինձ համար կարևոր էր, որ ընտանիքի մասին հռչակագրում հիշատակում լինի։ Ավելի ներքև, երբ որ հոդվածները արդեն կներկայացնեմ, դա շուտ չի լինելու։ Ավելի ներքև կխոսենք դրա մասին, ինչու, դա ինչքանով է կարևոր, դա ինչ հարցեր է լուծում եւ այլ եւ այլ։ Այնպես որ մի անձնական եւ ընտանեկան երջանկության հետապնդումը որպես բացարձակ արժեքներ։ Ուրեմն նորից անցնենք բացարձակ արժեքներին։ Մարդու ազատությունը, կյանքը, սեփականության, հայրենիքի եւ յուրահատուկ լինելու իրավունքը, սեփականություն, հայրենիք, յուրահատուկ լինելու իրավունք, անձնական եւ ընտանեկան երջանկության հետապնդումը։ Սա ամբողջ ցանկը չի, բայց սա նու հիմնական մասն է, որպես բացարձակ արժեքներ։ Ուշադիր, երբ որ մենք սա սահմանում ենք որպես արժեք, մեզ համար կարևոր է, որ սա չմնա որպես արժեք, գրքերում գրած, թղթերի վրա, մեզ պետք է, որ սա լինի նաև գետնի վրա, շոշափելի, իրական կյանքում։ Ահա թե ինչու սա շարունակությունը հետևյալն է։ Ուրեմն սրանք որպես բացարձակ արժեքներ եւ դրանց իրագործումը, սրանց իրագործումը որպես արդյունք շոշափելի հողի վրա, որպես արդյունք մարդկային ներդաշնակ համակեցության, ինչպիսին է Հայաստանի Հանրապետությունը։ Ահա Հայաստանի Հանրապետությունը ըստ մեզ մարդկանց ներդաշնակ համակեցություն է, որտեղ որպես արդյունք այն արժեքները կյանքի են կոչվում։ Ես սրանց փորձում եմ համառոտ, տեսա ժամանակս թույլ է տալի, ես որոշել եմ մի տողը մեկնաբանել, համառոտ ներկայացնել։ Այս ամեն տողի տակ կարելի է մի գիտական աշխատանք գրել, մի դիսերտացիա գրել, ու գրված են, այնպես չի որ գրված չեն։ Բայց այն ինչ որ ասում եմ զուտ հայկական մեր ընտանիքներից, մեր դաստիարակությունից, մեր մշակույթից է բխում, ահա դրանք հələ սրանց վրա աշխատանք լինելու է։ Ուրեմն եւ սրանց իրագործումը որպես արդյունք մարդկային ներդաշնակ համակեցության, ինչպիսին է Հայաստանի Հանրապետությունը։ Ինչու ինչպիսին է Հայաստանի Հանրապետությունը, որովհետեւ սա մենք գրում ենք որպես բանաձևեր, որոնք միայն Հայաստանի համար չեն։ Եթե մի ժողովուրդ որոշի, որ սա իր երկրում ուզում է կյանքի կոչի, բարով վայելի, թող տանի իր երկրում կյանքի կոչի։ Այսինքն մենք կարծում ենք, որ սրանց մեջ մեծ համամարտկային, եւ ոչ միայն կարծում ենք, այդպես էլ կա, սրա մեջ մեծ համամարտկային արժեքներ, ձևակերպումներ, սահմանումներ կան։ Բայց մեր հոգսը Հայաստանի Հանրապետությունն է, էլի։ Մենք մեր մասով ենք սրտացավ, մտահոգ։ Որտեղ Հայաստանի Հանրապետությունում, որտեղ մարդիկ համախմբվում եւ համակարգվում են յուրաքանչյուրի կարիքները հոգալու համար, ավելացնեմ, ինչու ոչ բոլորի, այլ յուրաքանչյուրի, էլի, որ այդ հոտային տրամաբանությամբ պատասխանատվությունը չլղոզվի, յուրաքանչյուրի, ինդիվիդուալիզմ, անհատականություն, մարդիկ համախմբվել են յուրաքանչյուրի խնդիրների լուծման համար։ Եթե մենք միասին համախմբվել եւ համակարգվել ենք, վերջում դուք ասում եք, հայ, գիտես ինչ կա, մենք որոշել ենք, որ պետքա քեզ մորթենք ուտենք, կամ քեզ պետքա ժերտվա տանք, կամ քեզ պետքա որպես էշ նահատակ խուրդենք գնաս, ես ասում եմ մի րոպե, մի հատ սահմանադրության նախաբանը կարդացեք։ Յուրաքանչյուրի։ Այդ ոնց որոշեցիք, որ ձեր կարիքը ավելի կարիք է, քան թե իմ կարիքը։ Ձեր հոգսը ավելի հոգս է, քան թե իմ հոգսը։ Դուք իշխանություն ունեք, ես չունեմ։ Դուք փափուկ աթոռներին եք նստած, դուք կարում եք վայենկոմատով, զարտուղի ճանապարհներով հարցեր լուծել, ես չեմ կարում։ Հա, տենց։ բոլորի չէ, յուրաքանչյուրի։ Ամեն մի առանձին վերցված դեպքը քննության արժանի է, ուսումնասիրության գնահատականի արժանի է։ Որպեսզի այդ բոլորը ընդհանրապես, բոլոր բառը աշխատում ենք չլինի։ Բոլոր բառի փոխարեն յուրաքանչյուր բառն ենք դնում, որը որպես արժեք պետքա մտնի։ Եվ այդ հոտային հռկոպալի, անմտածված, խուճապահար տրամաբանությամբ գործողությունները պետքա փոխարինվի անհատական, պատասխանատու, գիտակցված, որոշված, դերաբաշխված, լիազորված գործողությունների։ Իսկ սա պետքա որ հանրությունը հասկանա, որ իրանք ոչ թե բոլոր են, այլ յուրաքանչյուրը։ Հանրությունը կազմված է ոչ թե բոլորից, այլ յուրաքանչյուրից։ Առանձին վերցված յուրաքանչյուրից կազմված է հանրությունը։ Ահա թե ինչու, ուրեմն, Հայաստանի Հանրապետությունը, որտեղ մարդիկ համախմբվում եւ համակարգվում են յուրաքանչյուրի կարիքները հոգալու, բնական իրավունքները նշեցինք արդեն, ապահովելու եւ ազատությունը նշեցինք արդեն, եւ ազատությունը երաշխավորելու համար։ Եւ ահա, ստեղից ներքև ինչ որ կարդալու եմ, դա ԱՄՆ Սահմանադրության նախաբանից վերցված 5 հիմնական դրույթներ են, այսպես ասած, որը որպես տեսլական ենք ներկայացնում։ 5 հիմնական դրույթներ, բայց եւ ասում եմ, այստեղ կա մեր հայրենականը, այսինքն զուտ հայկական, հեսա կասեմ ինչով է սա, ինչու համար, որովհետեւ մենք ունենք առանձնահատկություններ, ունենք դիմագիծ։ Ճիշտ է, ամերիկական շորերը մեր հագով շատ լավ լինում են, բայց միգուցե մեր կլիմային որոշակի առանձնահատկություններ են պետք։ Կամ մեր ընդունված բարքերին որոշակի առանձնահատկություն է պետք։ Կամ մեր, չգիտեմ, օրինակ, Միացյալ Նահանգներում արտադրված զինվորական համազգեստը, ասենք, չգիտեմ, անտառների համար մեր անապատում կարող է չաշխատի, տափաստանում։ Տափաստանի համար արտադրված համազգեստը անտառում չաշխատի։ Դա պետք է հարմարացնես քո պայմաններին, առանձնահատկություններին, որտեղ կրկնում եմ, յուրահատուկ լինելու իրավունք կա։ Մենք իրավունք ունենք լինենք յուրահատուկ, այ ընկեր։ Եթե պիտի յուրահատուկ չլինենք, հենա գնանք խառնվենք հզոր մեծ երկրներ կան, նրանց հետ կդառնանք մի բան կգնանք էլի։ Բայց այսքան չարչարանքն, այսքան արուն քրտինքն ինչի համար է։ Հիմա, եւ այսպես, եւ ահա արդարադատության պետության հիմնական ֆունկցիաներն աստեղ գրած։ Հիմնական պետական ինստիտուտներ ա գրած։ Այսինքն հանրապետական մասշտաբի իշխանությունը ինչ հիմնական անելիքներ ունի։ Պետության հիմնական։ Եվ ուրեմն այսպես, եւ ահա, արդարադատության, ներքին հանրային անդորրի, այսինքն իրավապահության, արտաքին ոտնձգություններից միասնական պաշտպանության բանակ եւ ոչ միայն աշխարհազոր, համընդհանուր բարեկեցության տեսլականով, ուրեմն ինչ տեսլականով, արդարադատության, ներքին հանրային անդորրի, արտաքին ոտնձգություններից միասնական պաշտպանության, համընդհանուր բարեկեցության տեսլականով, այս տեսլականով ենք մենք այս սահմանադրությունը հիմնում, հաստատում, այս տեսլականով, ի սեր հայրենականի, էլի այնտեղ ժառանգության իրավունքն էինք վարել, ստեղ ի սեր այն ամենի, ինչ մենք ժառանգել ենք, ուշադիր ես, այս կետին կանդրադառնամ, ի սեր հայրենականի, մեզ ու մեր սերունդների համար հաստատում ենք Հայաստանի Հանրապետության այս սահմանադրությունը։ Երբ որ մեր սերունդը, ով պիտի հաստատի սահմանադրությունը, նոր կարգը, նոր այդ ինստիտուտը, իրավական, քաղաքական, չգիտեմ, պետական սահմանադրություն կոչված այդ բարձրագույն իրավական փաստաթուղթը, որ պիտի սահմանենք, ասեցի, անցնի, գա նոր սերունդ։ Գա նոր սերունդ, ովքեր չեն քվեարկել։ Ինչ հիմքով է սա իրանց համար վավերական։ Ի սեր հայրենականի, մեր նկատմամբ ունեցած սիրո խաթր պիտի դա նրանք անեն։ Եթե նրանք մեր նկատմամբ սեր չունեն, կապ չունեն, մեր նկատմամբ օրգանական շարունակություն չեն զգում, կամ մենք մեր հայրենի նկատմամբ եթե չենք զգում, ապա ամեն սերունդ գալու է ու զրոյից սկսի։ Իսկ դա նշանակում է ինստիտուտների բացակայություն։ Իսկ դա նշանակում է ջախջախված, ոչնչացված նախագիծ։ Անունը կդնեք ազգ, պետություն, ինչ ուզում եք դրեք։ Ուրեմն սկզբունքային է սահմանադրության լեգիտիմությունը սերունդների մեջ պահելու համար, սկզբունքային է, որ դա արվի ի սեր հայրենյաց, ի սեր հայրենականի, այն վերևից եկած, ի սեր դրա։ Եթե ճշտով ենք խոսում, իրավաբանները հուսամ կհամաձայնեն։ Ահա ի սեր հայրենականի, մեզ ու մեր սերունդների համար հաստատում ենք Հայաստանի Հանրապետության այս սահմանադրությունը։ Հարգելիներս, թերևս այսքանը։ Ես խնդրում եմ քաղաքական ուժերին, քաղաքական գործիչներին։ Էլի եմ ասում, մեծամտությունից չի, որ ձեզ չենք դիմում։ Կդիմենք։ Ծանոթացեք այս ամենին։ Զուտ հետաքրքրության համար։ Կարծում եմ, այս տեսակ քաղաքական խոսք Հայաստանի մեդիա դաշտում կամ Facebook-ում այնքան էլ հաճախ չի հնչում։ Կարծում եմ, այս գաղափարները, որոնք հիմա ներկայացրեցի, արժանի են ուշադրության։ Խնդրում եմ ձեր ուշադրությանը արժանացրեք, մնացածը հետո կխոսանք։ Թերևս այսքանը, հարգելիներս, եւ ՔՊ-ին էլ եմ ասում, հələ նայեք էլի։ Մի պահ քարը փեշտներիցս թափում ենք, էս լուրջ գործ է, շատ լուրջ գործ է էսի։ Էսի պատերազմի չափ լուրջ գործ է։ Երկրով մեկ պատերազմ անելու չափ լուրջ գործ է։ Մի հատ նայեք։ Ընկերներ, գործընկերներ, համակիրներ, հակակիրներ, հələ նայեք, տեսեք ինչ կասեք։ Սա ընդունենք որպես ոչ թե պրեամբուլա, այլ արժեքայինը ես ներկայացրեցի, գաղափարականը ներկայացրեցի, իրավականն էլ սրանից է բխում։ Թերևս այսքանը։ Շնորհակալություն ուշադրության համար, բարի գիշեր։